Հանդիպմանը Ասկերանի շրջվարչակազմի ղեկավար Համլետ Ապրեսյանը պետական նախարար Ռուբեն Վարդանյանին ու կառավարության մյուս անդամներին է ներկայացրել շրջանի տարբեր ոլորտներում արձանագրած խնդիրները, նաև ձեռքբերումները։ Ռուբեն Վարդանյանը ներկայացրել է խնդիրների լուծման վերաբերյալ իր մոտեցումները։ Պետական նախարարը կարևորել ու անհրաժեշտ է որակել նման հանդիպումները։ Հորդորել է պետական կառույցների ղեկավարներին, որպեսզի իրենց աշխատանքում լինեն արդար ու թափանցիկ, լսեն յուրաքանչյուր քաղաքացու խնդիր ու տան լուծում հստակ ժամկետներում։ Հանդիպմանը պետնախարարը անդրադարձ է կատարել նաև ադրբեջանցիների հերթական սադրանքին, Շուշիի հատվածում փակելով Ստեփանակերտ Գորիս Մայրուղին։ Դուք գիտեք, հենց այդ ճապարի փակման հետ կապված պրովոկացիա, եւ դա մենք պետք է պատրաստենք, որ դա կարող է շարունակվի եւ տարբերություններով, ոչ թե մենակ ճապարի փակելով։ Այդ կողմից իրավիճակը տեսավ, ոնց որ կա, մենք չպետք է վախենանք իրականությունը ունենալուց, հասկանանք, ոնց ենք իրեն պայքարելու տարբեր միջոցներով։ Ասկերանի շրջանի համայնքների ղեկավարները ներկայացրել են իրենց համայնքների բնակիչներին հուզող հարցերը. առաջին տեղում անվտանգությունն է, հաջորդիվ՝ բնակարանաշինություն, ջրամատակարարում, ճանապարհների բարեկարգում։ Խնդիրների շարքում համայնքի ղեկավարները առանձնացրել են նաև համայնք գերատեսչություններ կապի թույլ լինելը։ Իրոք, որ կարևորում եմ այս ֆորմատով հանդիպումները համայնքի ղեկավարների, դպրոցի տնօրենների եւ մանկապարտեզների եւ առհասարակ մեր ազգաբնակչության հետ շարունակելու ենք աշխատել միասին խնդիրների քննարկման, թե մեր արկա առօրյայի, թե անվտանգության վերաբերյալ։ Իհարկե, այսօր թիմի խնդիրը մեր անվտանգությունն է, պետք է բոլորս պատրաստենք անվտանգությունը բարձրացնենք, բայց անվտանգությունը հենց խոսքերով չի բարձրանում, պետք է տնտեսապես ուժեղ լինենք, որ անվտանգությունը կարողանանք բարձրացնել։ Իհարկե, դա կախված է բազմաթիվ խնդիրներից, եթե հզոր լինենք, տնտեսապես կատարվելու է։ Իսկ հզոր լինելու համար, իհարկե, առաջի հերթին պետք է հզորանա գյուղը, քաղաքը, ժողովուրդը։ Ռուբեն Վարդանյանն առաջարկել է կարճ ժամկետներում ուսումնասիրել խնդիրները եւ միասին գտնել լուծման օպտիմալ տարբերակներ։ Պետական նախարարը ասկերանցիներին հավաստիացրել է, որ ինքն ամեն ինչ անելու է, որպեսզի Արցախում ապրողներն Արցախի ապագայի հարցում հավատը չկորցնեն։ Մենք պետք է զգաստանանք ու հասկանանք, սա իրավիճակը, որը իրականություն է, եւ ոչ մի լուծում, տենց որ այս լուծումը փոխվելու է վաղը, ու ինչ որ պայմանագրով կամ մի հատ թղթովի չբանուցը չի փոխվելու, որտեղ մենք ունենք հարևան պետությունը, որը չի ուզում, որ մենք դեռ ապրենք։ Եւ մենք պետք է դառնանք ուժեղ, դառնալ հարավության փաղության մեր ուժի մեջ, ամենակ մեր ուժի եւ մեր համախոհության մեջ։ Հանդիպումից հետո Ռուբեն Վարդանյանը շրջայցը կատարել Ասկերանում։ Վեհանուշով Սեփյան, Արտավազ Գրիգորյան, օր լրատվական։